Կոնկրետ սա ավտոմեքենայի մեջ տեղադրվող ռադար է, որի ֆունկցիան ավտոմեքենայի դիմացը գտնվող բոլոր օբյեկտների դետեկտումն է եւ ավտոմեքենայի հիմնական ուղեղին, ղեկավարման հանգույցին այդ տվյալների մասին ինֆորմացիան ուղարկելն է։ Այս լաբորատորիայում զբաղվում են ինքնագնաց ավտոմեքենաների էլեկտրոնային հանգույցների տեստավորմամբ։ Այստեղ ինքնագնաց մեքենաների կառավարումը, այսինքն ուղեղն են փորձարկում, փորձելով տարբեր իրավիճակներում տեստավորել ինքնագնաց մեքենայի աշխատանքը։ Դիմացի ավտոմեքենան արագ արգելակում է եւ ստուգում ենք, թե արդյոք մեր ավտոմեքենայի ուղեղը հասցնում է հարվածել արգելակներին, որպեսզի ընդհարում չլինի։ Սարքը միանում է ռադարին, ստանում է ինֆորմացիան եւ անհրաժեշտության դեպքում, եթե մեքենայի դիմաց որևէ խոչընդոտ կա, այն անմիջապես արգելակում է։ Ավտոմեքենայի շուրջ սիմուլացնում ենք տարբեր օբյեկտներ, որպեսզի ստուգենք, արդյոք այն ղեկավարող ուղեղը, որը որ կպած է մեր համակարգին, ճիշտ իրավիճակում ճիշտ կկողմնորոշվի, թե ոչ։ Ընկերության տեխնիկական տնօրենը նշում է, իրենց ստեղծած ապարատը ծրագրային մոդելավորման շնորհիվ մեքենա արտադրողներն այլևս կարիք չեն ունենա վարձակալել բավականին թանկարժեք իրական հրապարակներ։ Նախագծումից մինչև գործարկում հայ ինժեներների ստեղծած այս գործիքակազմը կներդրվի ռուսական ավտոարտադրության մեջ։ Այս ոլորտը ԵԱ Engineering ընկերության հիմնական մասնագիտացումն է։ Ընկերությունն ունի մոտ 40 աշխատակից։ Համուսանողներ ունենք, համինտերներ ունենք, ովքեր հենց նոր պոլիտեխնիկի, չգիտեմ, երրորդ կուրսում են սովորում կամ նոր են ավարտել, կամ դիպլոմային աշխատանք են անում, եւ ունենք բավականին փորձառու աշխատակիցներ։ Եթե աշխարհում հիմնականում ավտոմեքենաշինության մեջ գերժամանակակից ինքնագնաց ավտոմեքենաների էլեկտրոնային հանգույցների տեստավորման վրա են աշխատում, ապա Հայաստանում աշխատում են տարբեր գործարանների ավտոմատացման ուղղությամբ։ Այս ստենդը ցույց է տալիս, թե ինչպես կարելի է հասարակ ինտերնետի, Ethernet կաբելի միջոցով ամբողջ գործարանը այսպիսի ճշտությամբ սինխրոն աշխատեն, բոլոր ռոբոտները ճիշտ հավաքեն իրենց գործը։ Աշխատում ենք Սինգապուրի հետ, աշխատում ենք Կենիայի, Հարավային Աֆրիկայի հետ, որոշակի պատվերներ ունենք Եվրոպայից։ ԵԱ Engineering ընկերությունը գործում է ինժեներական քաղաքի տարածքում։ Պետություն մասնավոր գործակցության արդյունքում ստեղծված այս քաղաքում նորարարական ինժեներական լուծումներով ընկերությունների քանակը գնալով ավելանում է։